Ձեր գույքահարկը ինչքանով է թանկացել։ Հետևում եք թանկությանը։ Դե вообще շատ բան է թանկացել, հասկանալի է, որոշակի այտենց էլի երբեմն բարձրաձայնում են տնտեսական ինչ-որ ակտիվություն, աճ, բան, բայց ես կոնկրետ Ձեր եկամուտները աճել են չէ, բացարձակ, ավելի ցածրացել է։ Ավելի ցածրացել է։ Տեսեք, օրինակ իշխանությունները ասում են մարդկանց վիճակն ավելի լավացել է։ Ձեր ֆինանսական վրա Ես համաձայն չեմ, որովհետև դա դե գուցե մեր ինչ-որ մի հատ պաշտոնյայի աշխատավարձ մի քանի անգամներով բարձրացել է, բայց հասարակ սպեկտրում, այսինքն նկատի ունեմ իսկ դուք ձեզ եթե լավ չի համարում եք աղքատ միջին խարխ է հարուստ։ Այս ֆոնին, որ ասում են լավացել է մարդկանց միջին, ես միջին, բայց դա միջինը չի, էլի։ Այս թանկացմանը հետևում եք ավելացել է ձեր գույքահարկը։ Չեմ անում, ապրես, տեղյակ չէ։ Գույքի համար հարկ։ Տուն, հողամաս, հարկերը վճարում Չունենք, վարձով եք ապրում։ Վարձով եք։ Հա, կներեք։ Չէ, այդպես բաներ չեմ անում, չեմ յետել։ Իսկ ձեր եկամուտները անցած տարվա համեմատ այս տարի աճել են, ասում են ժողովուրդը սկսել է լավ ապրել։ Չէ, նույնն է։ Իսկ ինչ եք կարծում, գույքահարկի թանկացման արդյունքում գոյացած հարկերը նպատակային են ծախսել։ Երևի։ Իսկ դուք ձեզ աղքատ միջին խավի թե հարուստ եք համարում։ Չէ, նորմալ։ Չէ։ Խայտարակություն եմ Ինչ եմ վճարում։ Գույքահարկ վճարում եք, տուն, հողամաս, վարձով եք ապրում։ Ոչ եք վճարում։ Թանկացել է այս տարի։ Ինչ անում։ Շատ է թանկացել, հետևում եք թանկացմանը։ Չէ, շատ։ Իսկ ինչ եք կարծում, այդ հարկերը նպատակային են ծախսվում։ Ծախսողը կիմանա։ Քան չեմ յետել ճիշտ ասած։ Իսկ անցած տարվա համեմատ ձեր Ասում եկամուտները է թանկացել է, բայց ճիշտ չգիտեմ։ դուք չեք վճարում անձամբ երևի, հա։ Մենք ենք վճարում, բա ինչ ենք անում։ Իսկ եկամուտների մասով ասում են մարդիկ սկսել են ավելի լավ ապրել։ Անցած տարվա համեմատ ձեր եկամուտները աճել են։ Որտից է աճ է։ Ով ասում։ Իշխանությունները ասում են մարդիկ սկսել Շատ աճ է, 100%-ով աճել է։ Չէ, ես չեմ վճարում։ Թանկացել է, հետևում եք թանկացումների։ Գուցե դուք չեք վճարում, բայց ընտանիքի անդամ է վճարում։ Չէ, ճիշտ ասած չեմ հետևել։ Վարձով եք ապրում։ Այո։ Ինչի համար վճարեն։ Տղա ջան։ Ասում են սկսել են մարդիկ լավ ապրել ավելի։ Ինչով։ 39,000 թոշակ եմ ստանում, ինչով եմ լավ ապրում։ Անցած Երեխեքից օգնությամբ ապրում եմ, բայց առանց երեխեքի հնարավոր չի ապրել։ Գույքահարկը պետք է ավելի շատացնեն, որ կարողանանք զենք առնենք։ ասացիք, որ գույքահարկը պետք է շատ ավելի բարձրացվի, որ զենք առնեն եւ այլն։ Ես հասկացա, որ դուք համարում եք, որ նպատակային են ծառայում այդ ավելացված հարկերը։ Իսկ ինչ որ զենքի գնումների մասին ինֆորմացիա ունեք դուք, թե որ գործնաձև Ես որոշ չափով ունեմ, բայց ես այսօր պատրաստ եմ, որ թող ինձ թոշակ չտան զենք առնեմ։ Ես այդ մարդն եմ։ Ձեր տղաները ասացիք օգնում են։ Այո, օգնում են, փառք Բայց Աստծո։ բոլոր թոշակառուներն են, չէ՞, ձերպես բախտավոր։ Այո, դա էլ ճիշտ եք ասում։ Վճարում եք, ո՞նց չենք վճարում։ Ոնց կարելի է հարցը տալ, վճարում եք թե չեք վճարում։ Թանկացել է, դա ենք ուզում ճշտել։ Շատ է թանկացել, թե Ոչ, ճիշտ թանկացել է մեր հայրենիքի համարը։ մեր հայրենիքը։ Հա, ուրիշ Հարկերը նպատակային են ծախսվելու գտնում եք ոչ մի դեպքում։ ոչ մի դեպքում։ Ահա։ Ուղղակի ասացիք հայրենիքի համար, հետո էլ ոչ մի դեպքում։ Իսկ ասում են Մեր ղեկավարությունը հայրենիքի ծառաները չեն։ ծառաներն են։ Բա ինչ։ Համարում եք ծառաներն են։ Իսկ ձեզ հարուստ համարում եք, ասում են մարդկանց Ես վիճակը անչափ լավացել է հարուստ եմ, որտեղ հոգեպես ֆինանսական։ ֆինանսական Ձեր եկամուտները անցած տարվա համեմատ աճել են այս տարի։ ուրեմն բարեկամս, ձեր հարցերը լրիվ անիմաստ են, ասեմ իմանաք։ Լրիվ անիմաստ են ձեր հարցերը։ Եթե հարց ունեք նորմալ, տվեք հարց։ Բայց հարցը տալիս եմ նորմալ։ Ասում են լավ եք սկսել ապրել։ Ճիշտ են ասում։ Ձեր եկամուտները աճել են անցած տարվա։ Այո։ Աշխատում եք։ Չեմ աշխատում, թոշակառու եմ։ 10,000 դրամով։ Երբ է բարձրացել։ Վայ, Նման բարձրացում երբ է եղել։ Դուք չեք լսում։ Մեր Երբ է եղել նման։ սոցիալ-նախարարի։ Սոցիալ-նախարարին չեք լսում։ Վերջին բարձրացումը այդքան էլ Սոցիալ-նախարարին լսեք։ Ինքն ասեց 10,000 դրամով ավելացել է թոշակները։ Երբվանից։ Հունվարի 1-ից Ես կամ նման այսօրվանից եթե ինֆորմացիա քարտով չունեմ, առատուն անես 10,000 դրամ կավելանա։ Այ մարդ երկիր չի։ Հա, վճարում եմ։ Թանկացել է, տարբերությունը զգում եք։ Հա։ Իսկ ինչ
ինչ եք կարծում, հարկերը նպատակային են ծախսվելու։ Երև էլի չգիտես։ Գիտեք ինչ, հիմա փաստորեն երկու անգամ եմ վճարել այդ թանկացումից հետո, հələ առաջին ավելի ցածր էր, այս երկրորդը երևի 1.5 անգամ։ Երրորդը չգիտեմ ինչքան Իսկ կլինի։ եկամուտները անցած տարվա հարման ձեր օրինակ աճել են, ասում են սկսել են լավ ապրել մարդիկ։ Ես մարդկանց համար չեմ կարա բոլորի համար ասեմ։ Իմը ինչ կար, նույնը մնացել է գների առումով ավելի թանկ է։ Հա։ Իսկ եթե գաղտնիք չի, տեսեք ասում են մարդիկ ավելի լավ են սկսել ապրել։ Դուք ձեզ համարում եք միջին խավից, արուստ, աղքատ։ Չէ, միջին։ Իսկ ինչ եք կարծում, այս թանկացած հարկերը ամեն դեպքում նպատակային են ծառայելու, չէ՞։ Գիտեք ինչ, ես իմ մասին կարամ ասեմ, ես ուրիշի մասին չեմ կարող ասեմ։ Պետությունն է տնօրինելու բնական։ Ես հասկացա, ես դրա համար ասում եմ, ուրիշի համար ես չեմ կարող պատասխանեմ։ Ճարում եմ։ Իսկ ձեր եկամուտները օրինակ անցած տարվա հարմատ աճել են։ Այո։ Դուք հարկը թանկացել է։ Ինչն է թանկացել։ Դուք հարկը թանկացել է, ասում են մարդիկ սկսել Գիտեք են լավ ինչ, ապրել։ Աշխարհում պետություններն ապրում են գույքահարկով եւ հարկերով։ Ինչի պետք է հարկեր չտանք։ Շատ լավ։ Չէ, հարկերը էլի տալիս էին, Այո։ ուղղակի թանկացել է, բայց կարծես Դե եկամուտները գույքահարկը թանկանալու է մի տարի, հետո սկսելու է իջնել, էլի։ Իսկ դուք ձեզ միջին աղքատ թե հարուստ եք համարում։ Ասում եմ վերջին տարիներին բավականին լավացել է մարդկանց վիճակը։ Ես գտնում եմ, որ այո լավացել է, որտեղ ես ապրում եմ կենտրոնում, այս շարժը տեսնում եմ։ Շարժը։ Այո։ Թանկացումը շատ է, բան չունեմ ասելու։ Իշխանություններն ասում են մարդիկ սկսել են լավ ապրել։ Ձեր եկամուտները աճել են։ Տեսնված, ես թոշակառու եմ, ինչ եկամուտ։ 40,000 դրամ թոշակ եմ ստանում, եկամուտ Ինչ եք կարծում, այս գույքահարկի թանկացած հարկերը նպատակային են ծառայելու ինչ որ դրական բաներ։ Տղա ջան, ծիծաղալի հարց է։ Ինչ է բադի, ինչն է նպատակին ծառայում, կարող եք ասել։ Դուք ինձնից լավ գիտեք։ Այդ հարցերը իզուր տեղն են։ Որ ամեն ինչ իր նպատակին ծառայի, շատ լավ կլինի։ Ջան, ասացիք թոշակառու եք, մի քանի օր առաջ էլ աղմկահարույց հայտարարություններ արեց, ասում է լավ չեն տնօրինում թոշակները։ Այդ ի՞նչ է տալի, որ հələ դու ինձ փող տուր, տես ոնց կտնօրինեմ։ Ինչի հիմար ենք, ինչ ենք որ Սխալ դեղորայք չկարողանանք։ առնում եք, դուք ասում եք սխալ դեղ են առնում օրինակ։ Ես դեղ չեմ առնում, իմ ամուսնու համար եմ առնում, իսկ իր թոշակը 36,000 դրամ չի հերիքում իր դեղերի։ Ասում թող Իմ աշխատել։ ուր աշխատեմ, դե գործ։ 63-ից հետո։ Կյանք իրանց համար է սկսվում, 63-ից հետո գնում ես արդեն դեպի գիտեք ուր։ Լավ։ Եթե լավ փող տան, լավ կապրեն։